Բարի երեկոս, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Կառավարությունը շրջանառության հանրային քննարկման է դրել ներքին գործերի նախարարության ստեղծման օրենսդրական փաթեթ, համաձայն այս փաթեթի մենք չենք ունենա ոստիկանությունը, կունենանք ներքին գործերի նախարարություն եւ ոստիկանությունը կմտնի հենց այս նախարարության կազմ, ինչը ենթադրում է, որ բացի ոստիկանություն այս նախարարությունը նաեւ այլ ֆունկցիաներ կունենա, ինչ է նշանակում ներքին գործերի նախարարություն, ինչպիսին է այն լինելու, որ մոդելը եւ ինչ ֆունկցիաներ է ունենալու։ Այս մասին մենք այսօր կզրուցենք արդարադատության նախարարի տեղակալ Քրիստինե Գրիգորյանի հետ, բարեկոտիկին Գրիգորյան, շնորհակալություն հրավերանալու համար։ Եվ այսպես ներքին գործերի նախարարություն պետք է լինի, այլ ոչ թե ոստիկանություն։ Բովանդակային առումով ինչ է փոխվելու։ Տեսեք, նախ արձանագրենք, որ այս նախարարության ձևավորումը արձանագրված էր եւ հաստատվել էր ոստիկանության ոլորտի բարեփոխումների ծրագրով, որը անցյալ տարվա ապրիլին էր հաստատվել, եւ մենք ըստ ժամանակացույցի ներկայացրել ենք փոփոխությունների նախարարության ձևավորման փաթեթը։ Ըստ էության մի քանի կարևոր հարցեր է լուծում, որոնք որ տարիների վեր բարձրացված են եղել։ Որևէ նախարարության ստեղծում, որևէ կառուցվածքի ստեղծում ինքնանպատակ չէ եւ այն պիտի ծառայի այն խնդիրներին, որոնք հասարակության կողմից կամ պետական իշխանության կողմից ներկայացվել են։ Տարիների վեր ոստիկանության որպես մասնագիտական ծառայության անկախության, ինստիտուցիոնալ անկախության, գործառութային անկախության հարցերը եւ նաեւ քաղաքական պատասխանատվության հետ այս բախումը եղել է քննարկումների եւ քննադատությունների առարկա։ Ուստի նախարարության ստեղծմամբ մենք առաջին հերթին լուծում ենք ոլորտի քաղաքական պատասխանատուի հարցը։ Ոլորտում միասնական քաղաքականություն իրականացնող պետական կառավարման մարմնի, այսինքն որը բացի քաղաքականություն իրականացնելը նաև ռեֆորմներն է իրականացնելու, նաև ապահովում ենք բյուջետային գործընթացի իրականացումը քաղաքականություն իրականացնող մարմնի կողմից, եւ այդպիսով նախարարության ձևավորման ապահովում ենք ոստիկանության մասնագիտական ծառայության քաղաքական վերահսկ քաղաքական պատասխանատվությունը նախարարությունն է, այսուհետև մշակելու քաղաքականությունը ոստիկանության ոլորտում։ Այո, այլ հենց ներքին գործերի նախարարություն։ Մինչ այս տարբեր նախարարություններ, այդվում նաեւ արդարադատության նախարարությունը կամ ինքը ոստիկանությունը, ինչ որ հատվածական փոփոխություններ էին պատրաստում, ապա ոլորտի միասնական քաղաքականություն, այդվում նաեւ ոլորտի միասնական կադրային քաղաքականություն լինելու է նախարարության պատասխանատվությունը, բայց նաև նախարարությունը հնարավորություն է ստեղծելու ոչ միայն պարլամենտական վերահսկողության, այլ նաև քաղաքացիական վերահսկողության համար, որտեղ մենք գիտենք պարլամենտական օրինակ վերահսկողության դեպքում գործիքակազմը ոստիկանության ղեկավարի նկատմամբ նույնը չէ, այսինքն նույն վերահսկողական գործառույթներից ինչպիսին է կառավարության հարց ու պատասխանը, խորհրդանական լսումները, նրանք չեն գալիս, որտեղ նրանք կառավարության պետը կառավարության անդամ չէ։ Իսկ այս դեպքում մենք ունենալու ենք քաղաքական պատասխանատու, ով ում падգամավորները իր ուղղելու են հարցեր, նաև ոստիկանության գործունեության հետ կապված, ոլորտի զարգացման հետ կապված, քաղաքականության ուղղությունների հետ կապված, ինչը շատ կարևոր բաց էր։ Եվ երկրորդ ասպեկտը քաղաքացիական վերահսկողությունն է։ Այսինքն թե քաղաքացիական հասարակության եւ թե գիտակից քաղաքացիների քաղաքացիական գիտակցություն ունեցող անձանց կողմից ոլորտի զարգացումը եւ ոլորտի խնդիրները հացիագրելու տեղ է եղել։ Մինչ այս, երբ մենք խոսում ենք մասնագիտական ծառայությանը քաղաքական պատասխանատվության առաջադրելու խնդիրներին, միշտ բախվել ենք այս խնդրի հետ։ Հիմա այս նախարարությունը նաև ձևավորում է, լուծում է այս հարցը, բայց կարևոր է նաև արձանագրել, որ նախարարության ստեղծման փաթեթով ստեղծվել են այնպիսի հնարավորություններ, այնպիսի օրենսդրական կառուցակարգեր են ձևավորել, որպիսի նաև չունենանք դիսբալանս նախարարի եւ ոստիկանության պետի միջև կամ ոստիկանության միջև։ Այստեղ մի քանի ասպեկտ կա եւ ոստիկանության պետը ենթարկվել է ներքին գործերի նախարարին։ Ոստիկանության պետը, ինչպես ենթակա որևէ մարմին այլ նախարարությունների դեպքում, ենթարկվելու է նախարարությանը, նախարարին, բայց տեսեք, ոստիկանության որը նախարարը քաղաքացիական անձ է, այո, ոստիկանությունը մասնագիտական ծառայություն է։ Գրիգորյան, կներեք, այստեղ մի քիչ հարցեր կան, սրանք քննարկենք, հետո գնանք առաջ, քանի որ կարևորը ըստ էության այդ քաղաքականության մշակույթն է։ Մենք ունեցել ենք այդպիսի համակարգ 90-ականներին եւ ունենք շատ հզոր նախարար, Վանո Սիրադեղյանը, որը ուղղակի նաեւ լավ եւ վատ կարանքի կողմ դնենք, բայց միջամտում էր քաղաքական պրոցեսներին։ Նա ընդգծված քաղաքական անձ էր, ուներ ընդգծված սիմպաթիաներ ու անտիպաթիաներ,
Եվ անհնար է, որ նախարարը լինի այդպեսին, իսկ ոստիկանությունը 100%-անոց չզոք։ Տեսեք, չկա վտանգ, որ սրանով ոստիկանությունը կքաղաքականացվի։ Մենք առնվազն երբ սկսել ենք ռազմավարությունը մշակել, այս հարցին անդրադարձել ենք, որտեղ սա իրոք կենտրոնական հարց է։ Բայց ձեր վերած օրինակի դեպքում Պետրոս պիտի վերադառնանք, տեսնենք իրավիճակը ինչպիսին էր։ Նախ նշենք կառավարման ձևը այլ էր ժամանակին, եւ դա նախագահական, այնուհետեւ կիսանախագահական ձևն էր։ Երբ խոսում ենք ուժերի ոչ ժողովրդավարական կենտրոնացման մասին, ձեր վերած օրինակը հենց այդ օրինակն էր։ Պիտի հիշենք, որ օրինակ 96 թվականին ներքին գործերի նախարարությունը եւ ազգային անվտանգության նախարարությունները միավորվեցին։ Եվ սա էր, որ շատ դեպքերում այն ժամանակվա կառավարման ձևի պայմաններում բերում էր այդ ուժերի ոչ ժողովրդավարական կենտրոնացմանը։ Այնուհետև 99 թվականից ներքին գործերի նախարարությունը առանձնացվեց, ազգային անվտանգությունը դուրս եկավ, ապա 2002 թվականին ուղղակի նախարարությունը լուծարվեց ու ձև վերակազմակերպման ձևով ունեցանք ոստիկանություն այն ժամանակ։ Այս ժամանակ ինչպես էին դա հիմնավորում, որ այ կփոխենք եւ այլևս ոստիկանությունը չի զբաղվի քաղաքականությամբ։ Իրականում, երբ մենք խոսում ենք քաղաքականությամբ զբաղվելու մասին, եկեք նայենք ուղղակի փաստերին։ Այս ժամանակ ոստիկանությունը, այդ 2002-ի փոփոխության ժամանակ ոստիկանությունը դարձավ կառավարության ենթակա մարմին։ Հիմա հարց է, կառավարությանը ենթակական վարչապետին ենթակա մարմինը քաղաքական է ավելի, թե նախարարության կառավարությունը։ Ես հիշում եմ 2003-ին ներ կարծեմ Ստեփան Դեմիրճյանի միտինգներին ոստիկանությունը ինչպիսի քաղաքական հարցեր լուծեց, դա չխանգարեց։ Դե ճիշտն ասած, կարծում եմ ընդհանրացնելը ու հետևությանը հանգել, որ կառավարման այդ ձևն էր, որ ոստիկանական ուժերի, ոստիկանության կողմից ուժի անհամաչափ կիրառություն բերեց կամ քաղաքական օգտագործում բերեց, սա միանշանակ սխալ հետևություն է դրա հետ կապելը։ Բայց կարևորը նայել, թե ինչ երաշխիքներ են ստեղծված եւ ինչու այդպես չի կարող լինել։ Եվ տեսեք, ընդհանրապես ոստիկանության, քաղաքական չեզոքության, ոստիկանության գործառութային անկախության, բայց նաև ոստիկանության գործառութային պատասխանատվության մասին խոսելիս մի քանի ասպեկտ պիտի նայել եւ ապահովել դա առնվազն օրենսդրական մակարդակում։ Պաշտոնների նշանակումները, որոշակի խումբ պաշտոնների նշանակումը, երբ որ բաժանվում է նախարարի եւ ոստիկանության պետի միջև, դասային աստիճանների շնորհումը, կարգապահական պատասխանատվության ենթարկելու խրախուսման հետ կապված հարցերը, ինչպես նաեւ բնականաբար բյուջետային գործընթացի ընթացքում նախարարության կողմից, նախարարի կողմից թե բյուջետային նախահաշիվը ներկայացնելը, թե գնումների ընթացքը ապահովելը, թե ընթացիկ ծառայությունների նկատմամբ որակի վերահսկողությունը, այսինքն ներգերատեսչական վերահսկողությունը, խոսքը ոստիկան նախարարության կողմից ոստիկանության գործունեության որակի ապահովման մասին է խոսքը, եւ պիտի ասել, որ այս կառուցակարգերը նման մեխանիզմներ մեր երկրում գործում են, օրինակ նույն պաշտպանության նախարարության դեպքում զինված ուժերի մասին է խոսքը, անալոգիան նույն նախարարության արդարադատության նախարարության ենթակայության ներքո քրեակատարողական ծառայության մասին է, կամ նույն այնի նախարարության մեջ փրկարար ծառայության մասին է, այսինքն այս մեխանիզմները ապահովում են երաշխիքներ, որ նախարարը չկարողանա ներխուժել ոստիկանության ամենօրյա գործունեության ղեկավարման մեջ եւ ոստիկանական ծառայության մեջ հրամանատարական շղթան ավարտվում է ոստիկանության պետով։ Այսինքն սա ոստիկանական ծառայություն է, որտեղ որ ամենօրյա գործունեությունը ոստիկանապետի խնդիրն է։ Նախարարը որոշում է գործունեության ուղղությունները, ոլորտի միասնական քաղաքականությունը։ Այո։ Ինչպես որ իմ նշած անալոգիկ դեպքերում է։ Ինչպես նաև ենթադրում եմ, որ ոստիկանապետի վարորդն էլ կամ թիկնապահն էլ չի կարա տարբեր գործունեությամբ զբաղվի։ Դե գիտեք, նման հորի դեպքերի մասին, երբ որ խոսում ենք, մենք նման հորի դեպքերը արդեն խոսում են անձանց մասին եւ անձանց որակների եւ ղեկավարության մոտ գտնվող անձանց որակների եւ նպատակների մասին, քան թե ինչ որ կառուցվածք։ Ինչ է փոխվելու կառուցվածքային առումով։ Կառուցվածքային առումով բացի ոստիկանությունից նախարարության ենթակա մարմին է դառնալու միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը, որը ըստ էության այս պահին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կազմում գործող միգրացիայի ծառայության եւ ոստիկանության կազմում գործող անձնագրերի եւ վիզաների վարչության միավորմամբ ձևավորվելու է նախարարության կազմում ենթակա մարմին։ Տրամաբանությունը կհարցնեք հետեւյալն է, որ միգրացիայի կառավարումը
այս պահի դրությամբ ապակենտրոնացված է տարբեր գերատեսչությունների միջև, դա այլ նախարարությունն է, օրինակ տարածքային է, ոստիկանությունն է ներգրաված, որոշ առումով արդարադատության նախարարության ԿԿԱԳ-ն է ներգրաված, այսինքն այս ապակենտրոնացումը բերել է շատ գնահատումներով, հիմնավոր գնահատումներով միգրացիայի կառավարման անէֆեկտիվության, եւ նաեւ պիտի այստեղ ասել, որ նաեւ զարգացած ժողովրդավարությունների եւ մեր հետ նաեւ Հայաստանի հետ համադրելի խնդիրներ ունեցող երկրների փորձը ցույց է տալիս, որ նման ծառայությունը, այսինքն օտարերկրացիների, փախստականների կարգավիճակի եւ քաղաքացիության հետ կապված հարցերը մեկտեղելը բերում է ոլորտի էֆեկտիվությանը, այն առումով, որ հարցերը մեկտեղվում են, քաղաքականությունը միասնական է իրականացվում։ Մյուս կարևոր փոփոխությունը կառուցվածքի տեսակետից, դա այս պահի դրության ոստիկանության ենթակա ոստիկանության կրթահամալիրի տեղակայումն է նախարարության ենթակամարմին որպես ոստիկանության այսպես ընդունված ակադեմիան, եւ վերանվանումը ներքին գործերի նախարարության ակադեմիայի, եթե դառնանք կհիշենք նաեւ նմանատիպ փորձ, նմանատիպ է նաեւ փորձառությունը տարբեր երկրներում, եւ դրամաբանությունը շատ պարզ է, որ ոլորտի կադրային քաղաքականությունը որոշելիս նախարարությունը պետք է ունենա մասնագիտական կրթության բազա, եւ դա չի կարող լինել միայն ոստիկանությանը, այլ պիտի ծառայի օրինակ նույն միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության համար մասնագետներ պատրաստելուն, բայց այստեղ պետք է նաեւ լայն նայել, որովհետեւ մենք ռազմավարությամբ ուղղակի արհեստական փոփոխությունների կառուցվածքների մասին չենք խոսում, մենք խոսում ենք բարեփոխման մասին, որը վերաբերում է ակադեմիայի բարեփոխման, այսինքն թե ինչպես է ոստիկանության մասնագիտական կրթությունը ապահովում մասնագիտական ծառայության պահանջները, արդյոք դրանք սինխրոնացված են, արդյոք դրանք կադրային միասնական քաղաքականության տրամաբանության մեջ են, արդյոք կրթության որակի նկատմամբ կապաճաճ վերահսկողություն եւ կապաճաճ ֆինանսավորում, որտեւ շատ հաճախ թեր ֆինանսավորումը ոստիկանության ոլորտի լրջագույն խնդիրների է բերել կարողությունների չզարգացման առումով։ Հանրային ծառայությունները, որ մատուցում է ոստիկանությունը, ինչ է։ Հաջորդ կարևոր փոփոխությունը, այո, հանրային ծառայություններն են, որովհետև այս պահի դրությամբ ոստիկանությունը իրականացնում է մի շարք հանրային ծառայությունների մատուցում, որոնք իրենց բնույթով ոստիկանական չեն։ Սա մեզ կողմից ախտորոշվել է նաև ռազմավարությամբ, եւ դրանք օրինակ նույն վարչական վկայականների տրամադրումն է կամ տրանսպորտային միջոցների գրանցումն է, հաշվառումն է, միջոցների երի պետհամարանիչների հաշվառումը եւ այլն, որոնք ըստ էության հանրային բնույթի ծառայություններ են։ Եվ այստեղ ինչու պետք է դա ոստիկանությունը անի։ Այո, ոստիկանությունը ծանրաբեռնել մասնագիտական ծառայությանը նման բնույթով մեր մոտեցումը եւ նաեւ ուսումնասիրությունները ցույց տվել։ Այս օրենքից հետո այլևս ոստիկանությունը չի գնալու նախարարության ստորաբաժանում են դառնալու։ Եվ դառնալու են քաղաքացիական ծառայություն։ Դառնալու են հիմնականում քաղաքացիական ծառայություն, բայց որոշակի անցումային հատվածում մենք չենք կարող հաշվի չնստել չերաշխավորել այն ոստիկանության ծառայողների կարգավիճակը եւ երաշխիքները սոցիալական, որ այս պահի դրությամբ իրականացնում են, կունենանք որոշակի անցումային փուլ, բայց տրամաբանությունը հետեւյալն է, որ միասնական ծառայությունների նկատմամբ պետք է լինի ստանդարտացված մոտեցում։ Հիմա մենք շատ օրինակ տեսնում ենք արդարադատության նախարարությունը որոշակի միասնական գրասենյակներ է բացում, այսինքն ավելի քաղաքացիա կենտրոն եւ քաղաքացիա մեդ եւ ավելի արդյունավետ է կառավարում այս ծառայությունների մատուցումը, հնարավորության դեպքում պատվիրակում է, որովհետև նման հնարավորություններ նույնպես կան, բայց կարևոր վերջնանպատակը որակյալ ծառայություններն են։ Եվ այստեղ ստանդարտացումը կառավարության մեջ շատ կարևոր է լինելու, եւ այստեղ նաեւ օգտակար է լինելու նախարարության կողմից որակի վերահսկողության իրականացումը։ Այսինքն ճանապարհային երթևեկության հետ կապված, ասում ճանապարհային երթևեկության համարանիշներ եւ այն ինչ որ ժամանակին դրանք շատ այսպես կտորներ էին եւ այդ հարցերը ամենավերևում էին լուծվում, հա, որտեղ մեծ փողեր էին պատտվում, այդ ամեն ինչը կգա քաղաքացիական վերահսկողության տակ եւ քաղաքացիական ծառայություն սովորական կդառնա։ Շատ լավ, ես կարծացի նաեւ քնչական դեպարտամենտ կա եւ պետք է ստեղծվի նախաքննության ֆունկցիան, կարող է վերադառնալ ոստիկանություն, այնտեղ ազգային գվարդիա պետք է ստեղծվի, դրանք ինչ որն է ճիշտ, որն է քի։ Տեսեք, սկսենք թերևս քնչական դեպարտամենտից։ Նախարարության առաջարկված հանրային քննարկման ներկայացված փաթեթում կա մեր կողմից առաջարկություն նախարարության կառուցվածքում քնչական դեպարտամենտ ունենալու։ Այս ինքնանպատակ չէ նույնպես, եւ մենք այստեղ որոշակի քննարկում ենք ուզում հրահրել եւ բացել այս խոսակցությունը, որովհետեւ եւ ռազմավարությամբ մենք անդրադարձել ենք այս հարցին, որ հետաքննության ամբողջ պրոցեսը, որը այս պայդրությամբ իրականացվում է ոստիկանության կողմից, եւ նախաքննության պրոցեսը, որը
որը կտրված է այս հետաքննությունից եւ շատ դեպքերում մենք ունենք խնդիրներ այս առումով նախաքննությունների էֆեկտիվության մեջ, պիտի ոստիկանության պոտենցիալը եւ ոստիկանության կողմից առաջինը դեպքի վայր հասնելու այս էֆեկտը պետք է օգտագործվի լավագույնս նախաքննության համար։ Եվ մեր դրամաբանությունը այն էր, որ որոշակի գործերով, օրինակ, հենց այդ ենք առաջարկել, որոշակի տեսակի գործերով, օրինակ ճանապարհատրանսպորտային գործերով նախաքննությունը իրականացվի քնչական դեպարտամենտի կողմից, բայց այստեղ պիտի ասել, որ սա ավելի մեծ խոսակցության մաս է կազմում, թե երկրում նախաքննության մարմինների կառուցվածքի վերաբերյալ մենք ինչ վերջնանպատակ ենք դնում եւ ինչ խնդիրներ ենք լուծում։ Այս առումով քննարկումները դեռ շարունակվում են, որոշում չկա։ Այսինքն, դեռևս հաստատ որոշված չի։ Այո, այս մասով քննարկումները շարունակվում են եւ մենք պիտի կարողանանք այսպես դիսկրետ լուծումներ չտալ, այլ ընդհանրապես քրեական նախաքննության ընթացքի ճարտարապետությունը լավագույնս գծել։ Ինչ է լինելու ոստիկանության զորքերի հետ։ Հա, ոստիկանության զորքեր կամ ազգային գվարդիա։ Տեսեք, ռազմավարությամբ մենք ասել էինք կոնկրետ ուղղություն էինք նախանշել, որ ոստիկանության զորքերի բարեփոխումը, որը բացի օրենսդրական, նաև կարողությունների զարգացման, նաև կառուցվածքային առումով եւ ֆունկցիոնալ առումով պիտի վերափոխվի եւ ձևավորվի որպես ազգային գվարդիա։ Նաև որոշակի գործառույթային տարբերությունը հետևյալն է լինելու, որ եթե օրինակ այս պայի դրության ոստիկանության զորքերի համար կա որոշակի, օրինակ, հասարակական կարգի պահպանության համար իրենց դեպքում կա աջակցման գործառույթ կամ օրինակ նույն արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովման ժամանակ կա աջակցման գործառույթ կամ այլ տեսակ, սրանք հստակեցվեն եւ նրանց կառուցվածքը ու մասնագիտական պատրաստականությունը համապատասխանի այն խնդիրներին, որոնք իրենց առջև դրված են կամ պիտի դրվեն այդ փոփոխություններով, որովհետև տարիներ ի վեր մենք ունեցել ենք նաև այս առումով մասնագիտական պատրաստման խնդիր։ Շատ դեպքերում նաև հանրային միջոցառումների կամ հանրահավաքների սպասարկումը բերել է նաև որոշակի դժգոհություններ, որտեղ մասնագիտական պատրաստականությունը չի եղել պատշաճ մակարդակի վրա ոստիկանության զորքերի։ Հիմա նախագծով ինչ է առաջարկվում։ Նախագծով առաջարկվում է նաև այս քննարկումների ընթացքի մեջ են, որ ոստիկանության զորքերը տեղակայվեն նախարարության ենթակա դառնան, որպես ազգային գվարդիա դառնան նախարարության ենթակա մարմին։ Բնականաբար այդ ռեֆորմի բոլոր նախանշած ուղղությունները կատարել է, որովհետև շատ դեպքերում մեր ուսումնասիրությունները ոստիկանական ուժերի ներկայացվող ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ժամանակակից պահանջները միայն թվականակի մեջ չէ, այնտեղ հատուկ կարողությունների, տակտիկական կարողությունների զարգացումն է, նույն սցենարների զարգացումը, տակտիկական, տակտիկաների ու այլն։ Այսինքն, ոստիկանության զորքերի փոխարեն մենք ունենանք ազգային գվարդիա, որը արդեն ես ճիշտ հասկացա, ոչ թե ոստիկանությունը կենթարկվի, այլ ներքին գործերի նախարարությունը։ Շատ լավ, մյուս ռեֆորմը, բարեկային ծառայությունը, երբ կտեսնենք մենք նոր բարեկայիններին Երևանի փողոցներում։ Բարեկային ծառայության կրթական process-ը սկսվել է արդեն հունվարի 18-ից։ Այսինքն ծառայությունը արված է, արդեն մարդիկ կան, հիմա նրանք ուսուցում են։ Պետք է ասել, որ աննախադեպ ընտրություն է իրականացվել մեր երկրում, որևէ իրավապահ մարմնի կադրերի ընտրության աննախադեպ ընտրությունը չեմ վախենա ասել։ Աննախադեպությունը։ Չեմ վախենա ասել, աննախադեպությունը հետևյալն է, ընտրության են process-ը, որը իրականացվել է, այսինքն բժշկական ստուգումը, փաստաթղթային ստուգումը, բարևարկության ստուգումը, IQ տեստը, հարցազրույցը հոգեբանի մասնակցությամբ եւ նաեւ հարցազրույցի պանելի արչեւ, որտեղ ներառված էին նաեւ նույն միջազգային գազմակերպությունների ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, պետական մարմինների ներկայացուցիչներ եւ այս process-ները բերել են նրան, որ կարող ենք ասել, որ մենք լավ եւ տեղեկացված ընտրություն ենք կատարել։ Ընտրության process-ին բնականաբար հաջորդում է կրթական process-ը, մենք այստեղ որոշակի ժամկետի ուշացում ենք ունեցել, որովհետեւ օրինակ երբ հարցազրույցները ավարտեցինք, տղաներից շատերը մարտական հերթապահության մեջ էին գտնվում, մենք հոկտեմբերին ենք ավարտել հարցազրույցները, կարող եք պատկերացնել ինչ իրավիճակ էր երկրում, եւ միայն դեկտեմբերին ենք կարողացել այդ զորակոչի ավարտմամբ կարողացել ենք ունենալ սովորողներին։ Կրթական process-ը սկսել ենք հունվարի 18-ից, 5 ամսվա կրթական process-ը
եւ նախատեսվում է հուլիսից գործարկել ծառայությունը Երևանում 700 շարային ծառայողով։ Այս պահի դրությամբ պիտի ասել, որ կրթական պրոցեսի որակի նկատմամբ բացառիկ վերահսկողություն է իրականացնում այն իմաստով։ Դրանք կլինեն ոստիկանության եւ բարեկային ծառայությունը, կարող մեկտեղելու են դա։ Այո, սա միակ արտաքին ծառայությունն է լինելու։ Զուգահեռ թե արդեն հուլիսից ասեցիք, մենք չենք ունենա այլևս։ Չէ, սա լինելու է Երևանի փողոցներում արտաքին միակ արտաքին ծառայություն։ Այսինքն հուլիսից այլևս Երևանում ճանապարհային ոստիկանություն եւ մյուսի առնը ոնց է բարեկապահակակետային ծառայություն չի լինի։ Այո։ Կլինեն, կտեսնենք մենք այս նոր շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, մեր հյուրը արդարադատության նախարարի տեղակալ Քրիստինե Գրիգորյանն էր, մենք զրուցեցինք ներքին գործերի նախարարության կազմավորման, ինչպես նաև նոր բարեկային ծառայության մասին, հուլիսը սարի հետևում չէ, մենք կտեսնենք այդ պատուգները, կհանդիպենք, ցտեսություն։